Երկրորդ հերկնություն։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո ամեն։ Ով կին, մեծ է քո հավատը, թող քեզ լինի, ինչպես որ կամենում ես։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս խոսքը ես վերցրել եմ Մատթեոս Ավետարանչի 15-րդ գլխի 26 համարից։ Եթե մի ակնարկ նետենք մեր տիրոջ 3 տարվա առաքելության վրա, մենք տեսնենք, որ նրա գործունեության կարևոր մի մասը կազմում են բժշկությունները։ Ղուգասը հեթանոսությունից դարձի եկած Անտիոքացի բիշկը իր արեստի բերումով Ավետարանում լայնորեն անդրադարձել է մեր տիրոջ կատարած բժշկություններին։ Հիսուս օժտված էր բժշկելու աստվածային զորությամբ։ Նա հրաշագործելու ժամանակ կերբարանափոխվում էր, աստվածային ճարագայթը շողում էր իր անձի մեջ։ Նրանից բխող զորությունը ներգործում էր հիվանդի հոգեբանական աշխարհում եւ բարեփոխում նրա վիճակը։ Հիսուս իր գործունեությունը հավատքի վրա հիմնելով հրաշք է գործել միայն այն ժամանակ, երբ հավատք է գտել ենթագայի կամ ժողովրդի մոտ։ Եթե հավատքի թերություն նկատեր, հրաշք չէր կատարում։ Օրինակի համար, Մատթեոս Ավետարանչի 9-րդ գլխի 27-ից 29 համարներում նկարագրվում է, թե Հիսուս ինչպես է բուժում երկու կույրերին եւ մի համրի։ Երբ նրանք խնդրում են իրենց բուժել, Հիսուս ասում է. «Հավատո՞ւմ եք, որ ես այդ բանը ձեզ կարող եմ անել»։ Նրանք պատասխանում են. «Այո, Տեր»։ Այդ ժամանակ նա դիպչում է նրանց աչքերին եւ ասում. «Ըստ ձեր հավատի թող լինի ձեզ»։ Ուրեմն, մեր Տերը հրաշք էր գործում կամ բուժում էր միայն այն ժամանակ, երբ անհատը հավատք ուներ։ Այսպիսի մի դեպք է նկարագրում Մատթեոս Ավետարանիչը Փյունիկեցի կնոջ հավատքը անվան տակ։ Առաջին պահին կարդացողին ընդվզիչ է թվում Ավետարանի այս խոսքը. «Լավ չէ մանուկների հացն առնել եւ շներին գցել»։ Սակայն նրա իմաստը հասկանալու համար լավ կլիներ, որ ուղղակի կարդայինք Մատթեոս եւ Մարկոս Ավետարանիչների միջադեպի նկարագրությունը։ Հիսուս այդտեղից ելնելով գնաց Տիրոսի եւ Սիդոնի կողմերը։ Եվ այդ շրջաններից եկած քանանացի մի կին ահաղակում էր ու ասում. «Ողորմիր, Տեր, Դավթի որդի, աղջիկս չարաչար դիվահարվում է»։ Բայց նրան պատասխան չտվեց եւ նրա աշակերտները մոտենալով աղաչում էին նրան ու ասում. «Արձակիր նրան, որովհետեւ մեր հետևից ահաղակում է»։ Նա պատասխան տվեց ու ասաց. «Այլտեղ չեմ ուղարկված, եթե ոչ Իսրայելի տան կորուսյալ ոչխարների մոտ»։ Իսկ ինը մոտենալով երկրպագում է նրան ու ասում. «Տեր, օգնիր ինձ»։ Նա պատասխանեց նրան եւ ասաց. «Լավ չէ մանուկների հացն առնել եւ շներին գցել»։ Եվ նա ասաց. «Այո, Տեր, որովհետեւ շներն էլ կերակրվում են իրենց տիրոջ սեղանից ընկած փշրանքներով»։ Այն ժամանակ նրան պատասխանեց եւ ասաց. «Ով կին, մեծ է քո հավատը, թող քեզ լինի, ինչպես որ կամենում ես»։ Եվ նրա դուստրը նույն ժամին բժշկվեց։ Հիշյալ դրվագը Հիսուսի կյանքում պատահած կարևոր նկարագրություններից մեկն է, այն խորհրդանշում է հրյաների մերժումը վարդապետի քարոզության, որը հեթանոսները ընդունեցին։ Հրյաներից մերժված ու մի կողմ նետված հացը ուրախությամբ ընդունվեց հեթանոս ժողովուրդներից։ Հիսուս զիջեց Փյունիկեցի կնոջ խնդրանքին, տեսնելով նրա սերը իր հիվանդ դստեր նկատմամբ եւ մանավանդ նրա ունեցած խոր հավատքը։ «Ով կին, մեծ է քո հավատքը, թող քեզ լինի, ինչպես որ կամենում ես»։ Խոսքը լսելով տեսնում ենք, որ Աստծո արքայությունը բաց է բոլոր նրանց առաջ, որոնք սրտանց հավատում են մեր Տիրոջը ու հետևում նրա ուսուցումներին, որպեսզի հավիտենապես վայելեն նրա ներկայությունը իրենց կյանքում։ Երանի հասկանանք, որ մեր ապրած ամբողջ կյանքը ծնունդից մինչև մահ երազի պես է, գալիս ենք ու գնում։ Սակայն կան մարդիկ, որոնք իրենց այս կյանքը այնպես են արժևորում եւ իմաստուն կերպով անցկացնում, որ գալիս են, բայց չեն մեռնում, այլ մնում են ու հավիտենապես հիշվում։ Իսկ մենք չենք ուզում հետևել այսպիսի մարդկանց օրինագին։ Եթե այո, ուրեմն մեր այս կարգ կյանքում լինենք գթասիրտ, հավատքով, բարի ու ազնիվ եւ Աստծո կամքով ու հրամանով արժանին լինենք նրա երկնային թագավորությանը, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից, ամեն։